Համազգային հայկրթական եւ մշակութային միությունը եւ Երկիր մեդիան ներկայացնում են։ Հայ ժողովրդի վերջին 100-ամյակի պատմության մեջ վերհառնող ամենանվիրական ու խոսուն անուններից մեկը, որ իր կյանքով ու գործով ամրագրել է հաստատուն տեղ հայոց դարավոր պատմության մեջ, դարձել սերունդների համար ազգային ոգու եւ գաղափարական հայի խորհրդանիշ, զորավար, ազգային պետական գործիչ Դրաստամատ Կանայանն է՝ Դրոն։ Անուն, որ իր հեղափոխական խառնվածքով ու քաջությամբ դեռ երիտասարդ տարիքում վախ է ներշնչել երկու կայսրությունների՝ եղել ցարական պաշտոնյաների եւ Օսմանյան զորքերի սարսափը, իր ժամանակի հայ ու համաշխարհային պատմության շատ բախտորոշ իրադարձությունների մասնակիցը։ Դրոյի զորավարական տաղանդը միահյուսված նրա քաջության եւ ժողովրդի մեջ ունեցած հեղինակության հետ բախտորոշ նշանակություն ունեցավ մեր հայրենիքի վերջին բեկորի այսօրվա Հայաստանի փրկության համար։ Նա 1918 թվականի մայիսյան հերոսամարտերի ամենաառանցքային դեմքերից մեկն է, Բաշ ապարանի հերոսը։ Անգնահատելի է Դրոյի դերը նաև Հայաստանի Հանրապետության կայացման ու նրա հիմքերի ամրացման գործում։ Եվ սա դեռ ամենը չէ։ Մրկացին Դրոյի ողջ կյանքը նվիրում էր հայ ժողովրդին, այսօր արդեն լեգենդ դարձած, բայց նույնքան իրական ու հերոսաշունչ մի պատմություն, որ խորհրդանշում է գրեթե մի ողջ դարաշրջան։ Իր բոլոր փոթորիկներով, արև ու խավար օրերով։ Ես ոչ մեկ ժողովրդի հանդեպ ատելություն չունեմ, բայց վայ այն ազգին, որ կհամարցակվի վատություն անել հայ ժողովրդին։ Նա լինի թուրք, ռուս կամ այլ ազգի, ես զենք պիտի վերցնեմ նրա դեմ։ Կյանքը ցույց տվեց, որ իր անվամբ Դրոն պիտի գար ու կաններ նրանց կողքին, ովքեր իր պատանի տարիների պաշտելի հերոսներն էին, նրա ազգային էության, ոգու և գաղափարի սնուցող հայրերը. Արաբո, Աղբյուր Սերոբ, Անդրանիկ, Գևորգ Շաուշ, Քերի, Սեբաստացի Մուրադ, Նիկոլ Դուման, ավելին նրան բախտ էր վիճակվելու դառնալ այդ հերոսների ոչ միայն գաղափարական հետնորդը, այլև շատերի մարտական ընկերն ու արժանի զինակիցը։ Իսկ դրա համար նախ եւ առաջ փոթորիկ էր պետք, մեծ փոթորիկ։ Փոթորիկը պայթեց 1905 թվականին, ռուսական կայսրությունում բռնկվել էր հեղափոխական մի կրակ, որի տարածումից ցարիզմը սարսափում էր։ Վերահաս վտանգի առաջն առնելու համար իշխանությունները պատրաստ էին ամեն ինչի։ Հեղափոխության ուժերը մասնատելու նպատակով ցարական իշխանությունները գործադրեցին բազմազգ կայսրության ժողովուրդների միջև կրոնական եւ ազգային թշնամանք քրարելու հրեշավոր ծրագիրը։ Անդրկովկասում այն ուղղվեց հայերի եւ տեղի թաթարների դեմ, եւ ահա շատ կար ժամանակամիջոցում մոլերանդ ու խավարամիտ մուսուլմանական հետամնաց խավերը արդեն պատրաստ էին հոշոտելու Կովկասում բարձր դիրք եւ հարստություն ունեցող քրիստոնյա հայությանը։ Դա առաջի ցեղասպանության փորձներ Կովկասահայության նկատմամբ։ Ստեղծվել էր այնպիսի իրավիճակ, որ իսկապես Կովկասահայության գոյությունը հարցականի տակ էր։ Կասյան թուրքերին համար պատրվակ էր պետք, իսկ Կովկասում արդեն կային պան-իսլամիստական կենտրոններ, շատ լավ կազմակերպած էին, ունեն զինապահեսներ, բազմաթիվ տեղերում մարտական խմբեր էին ստեղծվել, հնարավորություն էր նրանց պետք, որպեսզի Կովկասը ամբողջովին մաքրեին հայ բնակչությունից։ Եվ ահա ցարիզմի թողտվությամբ քաջալերանքով սկսվեց հայկական կոտորածները փետրվարին։ Կովկասահայությունը կանգնած էր աղետի առաջ, փրկությունը կարող էր լինել միայն զենքի միջոցով։ Հայ բնակչության ինքնապաշտպանության ղեկավարումն իր ձեռքը վերցրեց հայ հեղափոխական դաշնակցությունը, որն սկսեց համախմբել իր բոլոր ուժերը։ Դաշնակցության հնոցում թրծված փորձառու ֆիդայիների կողքին եկան կանգնելու նորերը, այդ հայորդիներից մեկն էր Դրոն։ Ընթարումների հենց սկզբում մի քանի զինվորների հետ նա լքում է ռազմական դպրոցն ու շտաբում Բաքու, որտեղ սկիզբ առավ առաջին ազգամիջյան կռիվը։ 1905-1906 թվականների հայ-թաթարական բախումների շրջանում էլ Դրոն ստացավ իր առաջին մարտական մկրտությունը։ Մահմեդական ամբոխի սանձազերծած ընթարումների երկրորդ օրն ընդամենը 7 մարտիկներով Բաքու է հասնում Նիկոլ Դումանը։ Մեծ վարպետությամբ կազմակերպելով տեղի հայության ինքնապաշտպանությունը, Դումանի գլխավորած հայկական մարտախմբերը արժանի հարված են տալիս ցարական աստիճանավորների եւ անձամբ գեներալ-նահանգապետ Իշխան Նակաշիձեի առաջնորդությամբ հայկական թաղերն ասպատակող թուրք ամբոխին։ Վերջիները շուտով պարզում են Սպիտակ դրոշ եւ խնդրում հաշտություն։
Սակայն դրանով Բաքվում դրոյի ծառայությունը չավարտվեց, նա այստեղ մի նոր լուրջ անելիք ուներ։ Դաշնակցության կարևոր որոշումներից մեկի իրագործումը Դումանի հանձնարարությամբ պիտի կատարեր հենց դրաստամատ Կանայանը դրոն։ Եվ ահա ավարտվեց ընթարումները եւ պետք է որ Նագաշիձեի հարցը լուծեր, պետք է նրան մահապատժի ենթարկեն եւ այդ գործը հանձնարարի դրոյին փայլուն կերպով իրականացնում դրոն։ Օրը ցերեկով Բաքվի հրապարակներից մեկում ռումբի հարվածով այն աշխարհն է ուղարկում Նագաշիձեին եւ նրա թեկնազորին։ Սա ցնցող տպավորություն է թողում։ Գեներալ նահանգապետ Նագաշիձեին օրը ցերեկով Բաքվի հրապարակներից մեկում ընդամենը մեկ ռումբի հարվածով ոչնչացնեց համ նահանգապետին, համ նրա թեկնազորին։ Ուրեմն դրոն անունը մեր ազատագրական պայքարում սկսվեց տարածվել հենց ահա Նագաշիձեի ահաբեկությունից սկսած։ 20-ամյա դրոն ազատագրական պայքարի բովով անցած փորձառու եւ հեղինակավոր գործիչների կողմից ընդունվում է որպես խիզախ մարտիկ ու վստահության արժանի հմուտ վրիժառու։ Բաքվի մեջ կատարած իր հերոսական գործերով էր, որ դրոն հնարավորություն ունեցավ անարգել զարգացնելու իր անհատական քաջությունը եւ զինվորական ընդունակությունները։ Բաքվից հետո նա մասնակցեց հայ կյանքի մրգող բոլոր կռիվներին եւ պատերազմներին ու ամենտեղ շնորհիվ իր վճռականության, անձնական քաջության եւ զինվորական ընդունակությունների միշտ կարողացավ առաջնակարգ դեր կատարել։ Բաքվի Փետրվարյան դեպքերը ծավալվող գործողությունների միայն սկիզբն էին։ Ազգամիջյան բախումները տարածվեցին այս Կովկասի մյուս շրջաններում նույնպես, ընդգրկելով Երևանի նահանգը, Արցախը, Զանգեզուրը, Գանձակը, ընդփոփ նաև Թիֆլիսը։ Բաքվից հետո իր քաջությամբ ու անգամ կրվող խմբեր ղեկավարելու հմտությամբ դրոն աչքի ընկավ արդեն Երևանում 1905 թվականի մայիսին, իսկ շուտով Բաքվից Երևան ժամանած Նիկոլ Դումանի որոշմամբ նշանակվեց Կոտայքի շրջանի ինքնապաշտպանական ուժերի հրամանատար։ Վերջապես Նիկոլ Դումանը նրան ուղարկում է Դարալագյազի շրջան, որտեղից նա պետք է անցներ Լեռնային Նախիջևան ստանձնելու ահա այդ շրջանի ինքնապաշտպանության ղեկը։ Դարալագյազում Դումանը այնտեղ մասնակցում է կռիվներին, որոնք ղեկավարել են տարոնի նշանավոր հայդուկներ Հաչի Հակոբ Կոտոյանը եւ Արյուց Ավակը։ Դրոն իր հուշերում մեծ գովեստով է խոսում հատկապես Արյուց Ավակի մասին։ Սա էլ դրոյի գործնեությունում, սա կարենք ասել այն հիմնակարերից մեկն էր, քանի որ մարտնչեց նա Դումանի հրամանատարությամբ, նաև Հաչի Հակոբ Կոտոյանի, Արյուց Ավակի շատ բան սովորեց նրանցից, կամաց նրա մոտ ձևավորվում է այդ հրամանատարը, նա պետք է որ մարտական այդ մկրտություն ստացավ, մարտական մկրտություն ստացավ հենց այդ նշանավոր հրամանատարների գլխավորությամբ։ Շուտով Երևանի նահանգի ինքնապաշտպանության ընդհանուր հրամանատար Դումանի հրամանով Դարալագյազի եւ Լեռնային Նախիջևան ինքնապաշտպանության հրամանատար է նշանակվում ազգային ազատագրական պայքարի նշանավոր գործիչներից մեկը՝ Քերին Արշակ Գավաֆյանը։ Այստեղ դրոն Քերու օգնականներ եւ նրա գլխավորությամբ աչքի ընկավ բազում մարտերում։ Անգնահատելի է նրա դերը հատկապես Սիսիանը թուրքերից մաքրելու գործում։ Մեր շրջանի մեջ դրոն մնաց մի քանի ամիս, պտտեց բոլոր վտանգված դիրքերը եւ խրախուսեց թռուցիկ խումբերը։ Սիսիանի հայությունը գուրգուրանքով է հիշում կրակ ու բոց խմբապետին։ Մոտ 1 տարի տարբեր շրջաններում մարտնջելուց հետո արդեն անվախ խմբապետի անուն վաստակած դրոն օգտվելով կռիվների ժամանակավոր դաթարից ամուսնանալու նպատակով մեկնում է Իգդիր։ Անչափ հետաքրքիր է նրա սիրո եւ ամուսնության պատմությունը։ Դրոն խենթի նման սիրահարված էր Իգդիրցի մեծահարուստներից մեկի իրենց հարևան ավակյանների դուստր նվարդին։ Սակայն նվարդի եւ դրոյի ծնողների մեջ հին թշնամանք կար։ Ամուսնության մասին խոսք լինել չէր կարող, բայց միևնույն է դրոն անդրդվելի էր եւ ի վերջո հաղթող դուրս եկավ։ Սակայն ուրախ հարսանիքն ու մեղրամիսը դրոյի նմանների համար չէին։ Երբ հարստ ու փեսան պսակադրությունից հետո դեր եկեղեցու Բաքում էին, մոտենում է մի երիտասարդ եւ դրոյին փոխանցում Նիկոլ Դումանի նամակը։ Կռիվները սկսվել են Զանգեզուրում անմիջապես վերադառնալ ռազմաճակատ։
եւ չնայած իրեն ուղված թախանձանքներին, գոնե 1 օր էլ մնալ դրոն չի ենթարկում եւ անմիջապես մեկնում է ռազմաճակատ։ 1906 թվականի ամռանը դրոն Զանգեզուրում օգնում է տեղի ինքնապաշտպանական ուժերի հրամանատար Սեբաստացի Մուրադին։ Վերջինի հանձնարարությամբ էլ դրոն ստանձնում է ինքնապաշտպանական զորախմբերից մեկի հրամանատարությունը։ Այստեղ դրոն կրկին հանդիպում է իր մարտական ընկերներ Գառնեցի Մարտիրոսին, ինչպես նաև Քերուն, Մեչեդի Ավետիսին, Կայծակ Առաքելին, Ավոյին եւ ուրիշների։ Այսպիսով հայ թաթարական կրիվներում դրոն ստացավ իր առաջին մարտական մկրտությունը։ Ավելին, դրանց ավարտին, չնայած իր երիտասարդ տարիքին, արդեն կրիվների պատկառելի փորձ ուներ։ Նրան բախտ էր վիճակվելու մարտնչելու ժամանակի ամենահամբավավոր եւ փորձառու ռազմիկների հետ։ Նրանց կողքին լինելը ոչ միայն պատիվ էր, այլև մեծ ուսաների դաս դրոյի համար։ Դաշնակցության կառույցում մարտական գործիչներ դրանից ավել նշանավորը չկար։ Միայն ասենք Անդրանիկը գտնվում էր Բուլղարիայում, նա չի մասնակցել։ Գևորգ Չաուշն էլ Սասունում էր իր խմբով, մնացած մեր արևմտահայ բոլոր նշանավոր ֆիդայիները, բոլորը եկել իսկապես համաժողովրդական պայքար էր։ Չկար արևելահայ, չկար արևմտահայ։ Այդ տարբերությունը գոյություն չուներ, նպատակը մեկն էր՝ կռվել թշնամուտեմ ի պաշտպանություն կովկասահայության, իրոք համաժողովրդական կռիվ էր։ Եվ արևմտահայ եւ արևելահայ, նրանք էլ բոլորը հիմնականում գործել են արցախցի Նիկոլ Դումանի հրամանատարությամբ։ Ահա այդ շրջանում էր, որ դրոն մարտական փորձառություն ձեռք բերեց։ Եվ պատահական չէր, որ երբ սկսեց կամավորական շարժումը, կամավորական շարժման ժամանակ, ուրեմն կամավորական երկրորդ զորախմբի հրամանատար նշանակում են 30-ամյա դրոյին։ Սակայն մինչ առաջին աշխարհամարտ ու կամավորական ջոկատների ստեղծում դրոն ուրիշ ոչ պակաս կարևոր գործեր ուներ։ Նա հանգիստ նստել չէր կարող, անվախ երիտասարդ էր, եռանդուն ու դրա հետ մեկտեղ արդեն մարտական փորձառություն ունեցող ռազմիկ։ Այս ամենին գումարած հնարամատությունն ու նվիրվածությունը վե գաղափարին։ Իսկ նման մարդկանց տարերքը փոթորիկն է։ Դրոն փոթորիկների մեջ էր, իսկ փառքը վազում էր նրա հետևից։ Գրեթե 2 տարի տևած հայ թաթարական բախումների ավարտից հետո դրոն Մարտիրոս Չարուղչյանի հետ անցնում է Բաքու՝ տեղի Հոյիդա կենտրոնական կոմիտեի տրամադրության տակ։ Այդ ընթացքում նրա կյանքում կատարված ամենահիշարժան ու պատասխանատու գործը ցարական բանակի գեներալ Նախիջևանի Թուրք Ալիխանով ավարսկու ահաբեկումներ, ով ուղղակիորեն նպաստել էր Նախիջևանի հայերի կոտորածների կազմակերպմանը։ Վրաստանի Գուրիայի շրջանի գյուղացիական ուզումները դաժանորեն ճնշելու համար վրացեղափոխականները նույնպես մահապաճի դատավճիր էին կայացրել գեներալի հանդեպ, սակայն նրանց կողմից սպանության բոլոր փորձերը անցել էին անարդյունք։ Եկել էր դաշնակցության գործելու ժամանակը։ Օիդա Բաքվի ոսկանապատ կենտրոնական կոմիտեի Եվ անձամբ Նիկոլ Դումանի վճռով Ալեքսանդրապոլի նահանգապետ նշանակված գեներալի ահաբեկման գործը հանձնարարվում է Դրոյին եւ Մարտիրոսին։ Կարճ ժամանակամիջոցում Դրոն եւ Մարտիրոս Չարուխչյանը գործը գլուխ բերեցին։ Ալեքսանդրապոլում ավարսկու կարգը հոդս ցնդեց։ Այս անգամ ռումբը նետողը Մարտիրոսն էր, սակայն ամենքը կարծում էին, որ գեներալի սպանությունը ի պատասխան Գուրիայի Արյունյալի դեպքերի վրա ցեղափոխականների գործն է։ Դրոն օգտվելով տարածված այդ կեղծ լուրից անարգել անցնում է Բաքու եւ հաջորդ տարի այնտեղից վերադառնում Հայաստան։ Այս անգամ նրա վրիժառության զոհը դարձավ Երևանի նահանգի ոստիկանապետ հայ հեղափոխականների նկատմամբ թշնամանքով տրամադրված ցարական կամակատար Տեր Սահակովը։ Հայ թաթարական բախումների ավարտից շատ չանցած ցարական իշխանությունները սաստկացրին հալածանքները ազգային գործիչների հանդեպ։ Ռուսաստանում գործող դաշնակցական մարմիններն անցան ընդհատակ, բազմաթիվ դաշնակցականներ ձերպակալվեցին ու բանտարկվեցին, մի մասն էլ հարկադրված հեռացավ արտասահման։ Դրոն ընտրեց առավել մոտ և ընդհանուր գործի համար հարմար մի վայր, նա հաստատվեց Հին Բայազետում Սուրեն Էֆենդի կեղծանունով։ Այդ ժամանակահատվածում դրոն սերտ կապեր է հաստատել հատկապես Արամ Մանուկյանի և իշխանի հետ։ Վանի կենտրոնական կոմիտեի անդամներ, որից հետո երբ սկսվեց շատախում մեկ այլ կոմիտե, կենտրոնական կոմիտե հիմնեց իշխաններ, չէ, Լեռնապարի կենտրոնական կոմիտե էր կոչվում, հատկապես իշխանի հետ եւ նրանց մատակարել էր զենք եւ զինամթերք։ Ինքը վաճառական էր եւ այդ հակերի միջոցով շաքար, ալյուր եւ այլն նրանց միջոցով զենք ու զինամթերք է տեղափոխել Վան եւ
շատ ախ։ Եվ նաև դրոն Բայազետում մեծ ուշադրություն է դարձել կուլտուր լուսավորչական գործունեությանը։ Դպրոց է հիմնել, հայերին օժանդակել է, որպես նրանք հաջախեն դպրոց։ Բացի դրանից թատրոն է բացել։ Օրինակ նշանավոր Զարաֆյանն ասում է, որ դրոյին կարելի է անվանել Բայազետի թատրոնի հիմնադիր։ Բայց շատ լավ հարաբերություններ է հաստատել քրտական տարբեր ցեղախմբերի, ցեղապետերի հետ։ Շատ ինքը կարելի է ասել հաջողակ մարդ է եղել կյանքի գրեթե բոլոր բնագավառներում, որտեղ նա ձեռնարկել է ինչ-որ մի բան, անպայմանորեն հաջողություններ է ունեցել։ Երբ բռնկվում է առաջին համաշխարհային պատերազմը, դրոն մեկնում է Թիֆլիս, ուր այդ օրերին հայրենիքի ազատագրության բուռն ձգտումներով համակված կենտրոնանում էին հայոց ազատամարտի բովում թրծված բազում անվանի ռազմիկներ։ Ձևավորվում է հայ կամավորական շարժումը, դրոն դառնում է երկրորդ կամավորական ջոկատի հրամանատար, նա ընդամենը 30 տարեկան էր։ Այդ օրերին Կովկասահայության մեջ տիրում էր ընդհանուր ոգևորություն։ 1914 թվականի նոյեմբերի սկզբին արդեն ձևավորվել էին կամավորական 4 ջոկատներ։ Առաջինի հրամանատարը Անդրանիկն էր, երկրորդինը Դրոն, երրորդինը Համազասպը և 4-րդ ջոկատի հրամանատարը Քերին։ Դրոյի ջոկատը կազմավորվել էր Իգդիրում։ Ով գիտեմ, մեզանից քանիսը չեն վերադառնա կռվի դաշտից, բայց ես գիտեմ, որ մեծ գործերը մեծ զոհեր են պահանջում։ Թիֆլիսում հրաժեշտից առաջ ասել է Դրոն արժանացել Թումանյանի համբույրին ու մեկնել Իգդիր իր քաջերի մոտ։ Եվ Դրոյի խումբը ամենալավ հանդերձավորված, ամենալավ զինվածն է եղել մնացած կամավորական խմբերի մեջ։ Շնորհիվ հենց այդ հրամանատարների, դե Դրոն էլ ինքն էլ հարուստ մարդու զավակ էր, իսկ նրա խումբի զգալի մասը հենց Իգդիր ծիներ են։ Երկրորդ կամավորական գունդը մեծ դեր կատարեց, մեծ դեր խաղաց ռուսական զորաբանակի առաջխաղացման գործում Բայազետ Բերգրի վանուղությամբ։ Պատահական չի, որ հենց Դրոյի կամավորական գնդի մի ենթագում արտակն էր, որ առաջինը հասավ դաշնակցական խեչերի գլխավորությամբ, առաջինը մտավ Վան և օգնության հասավ Վանի ինքնապաշտպանության մասնակիցներին։ Այս մարտական գործողությունների ժամանակ Դրոն վիրավորվում է և տեղափոխվում, շատ ծանր է վիրավորվում և տեղափոխվում է Թիֆլիսի զինվորական հոսպիտալ։ Գնդակը մինչև իր կյանքի վերջ մնում է իր թոքի մեջ, այդ թոքից։ Դրոյին ուշակորույս վիճակում տեղափոխում են Երևան, ապա նաև Թիֆլիս։ Թիֆլիսում գտնելու ժամանակ, երբ նա բուժվում էր հոսպիտալում, վիրավորներին այցելության է գալիս համայն ռուսյո կայսր Նիկոլայ II-ը։ Խատիսյանի ուղեկցությամբ, Խատիսյանը Թիֆլիսի քաղաքագլուխն է եղել, ցարին պատմել են Դրոյի մասին, թե ինչպես է նա մի կռիվ տվել, չհենթարկելով հրամանատարության հրամանին, ցարին ամենայն հավանականությամբ երբ դուր է եկել, որ այդպիսի քաջագործության է դիմել, և այստեղ նա Դրոյին պարգևատրում է Գյորգևյան խաչ այդ մեդալով, առաջի աստիճանի մեդալ միանգամից տալիս է։ Իդեպ ձեզ ասեմ, որ կամավորական խմբերի մեջ կազմում գտնվող մարտիկներից միայն Դրոյի հրամանատարությամբ գործող ինքը, Մարտիրոսը և Յապոնը, որ լրիվ ասպետ են, Գյորգևյան խաչ լրիվ ասպետներ, միայն այդ երեքն են կամավորական խմբերից։ 1915 թվականի ապրիլի սկզբին Դրոյի, Համազասպի և Քերու խմբերը քանաքերում միավորվեցին 5-րդ խմբի հետ, կազմելով Արարատյան գունդը Վարդանի գլխավորությամբ։ Ապրիլի 24-ին հայոց գունդն անցավ հարձակման, Վանի հերոսական պաշտպաններին օր առաջ օգնության հասնելու բուռն ձգտումով։ Մայիսի 5-ի առավոտյան Արարատյան գնդի հետյալ ջոկատը դաշնակցական Խեչոյի և Դալի Ղազարի ղեկավարած առաջապահ վաշտը առաջինը մտան Վան։ Արարատյան գունդը շուտով ազատագրեց նաև Շատախի և Մոքսի շրջանները։ 1916 թվականին Դրոյի երկրորդ ջոկատը կռվեց Խնուսմուշի շրջանում, այդ ժամանակ նրա կազմում կար 1240 մարդիկ։ 1916 թվականի հունվարի 13-ին ջոկատը գրավեց Խնուսը, իսկ փետրվարի 2-ին մտավ Մուշ։ Սակայն հայությանը սպասվում էր նոր հիասթափություն։ Ռուսական հրամանատարությունը կրկին նահանջի հրաման տվեց։ Հայ կամավորների առջև ծառացավ լուրջ խնդիր։ Չեն թարգվել ընդհանուր հրամանատարությանը և շարունակելով առաջխաղացումը փրկել տարոնայությանն ու Սասունի պաշտպաններին կամ նահանջել։ Այդ խորտակցության ժամանակ Դրոն վճռականորեն առաջարկել է, թե եթե ռուսները նահանջում են, նահանջում են։ Մենք պետք է կամավորական 4 կամավորական խմբերով
մտնենք տարոն, անցնենք Սասուն։ Մենք նաև մեզ հետ կտանենք լրացուցիչ զենք, զինամթերք, ռադիոկապ, հրետանի եւ այլն եւ այլն։ Կդիմադրենք։ Ռուսները կգան, մենք էստեղ ենք։ Քերին անցնա դրո ես քեզ հետ եմ։ Դաշնակցան Խեչոն նույնպես։ Գլխավոր անդիմախոսն եղել է Անդրանիկը։ Նա ասել է, որ Մուշում թուրքական մեծականակ զորք կա, մենք չենք կարող հասնել Սասուն, կոտորվենք, իսկ հայ ժողովրդի վերջին հույսը մենք ենք։ Եթե մենք էլ կոտորենք, ով պետք է նեցու կանգնի մեր ժողովրդին։ Այդ է ճիշտ է, չի։ Առաջին խորհրդակցությունից մեկ օր անց Ռավայի կրվում զովեց դաշնակցական Խեչոն, հայոց ազատամարտի ամենանվիրյալ մարտիկներից մեկը։ Հայկամավորական հրամանատարների հաջորդ խորհրդակցությունը ձայների մեծամասնությամբ ընդունեց Անդրանիկի տեսակետը՝ նահանջել ռուսական զորքերի հետ։ Շուտով հասավ Սասունի և Տարոնի անկման լուրը։ Դրոյի ցանկությունն ու համարպնդումները ամեն գնով հասնել Սասուն այլևս ուշացած էին։ Սակայն այս ժամանակ էր, որ նա ձեռնարկեց մի արշավանք, ինչը հայտնի է Ալադաղի արշավանք անունով։ Դրանով փաստորեն դրոն վրեժխնդիր եղավ հայ բնակչության կոտորածին ու թալանին մասնակցած մի շարք քրդական ցեղերից։ Բայց ահա 1916 թվականի մայիսին ցարական իշխանությունների հրամանով լուծարվեցին հայկական կամավորական ջոկատները։ Դրոն խորը հիասթափություն էր ապրում, թողեց զինվորական ծառայությունը, առանց ռուսական սպայի ուսադիրների անտրամադիր թափառում էր Թիֆլիսում, Երևանում կամ Իգդիրում։ Վրացյանի բնութագրմամբ նա իրեն զգում էր ճակատամարտը կորցրած զորավարի հոգեբանության մեջ։ Այնուամենայնիվ 1916 թվականի ամռանը դրոյի կյանքում տեղի ունեցավ կարևոր մի իրադարձություն։ Երևանում նա երկրորդ անգամ ամուսնացավ։ Ընտրյալը դաշնակցական գործիչ Գալուստ Ալոյանի եղբոր աղջիկն էր, Արփենիկը։ Առաջին կնոջից Նվարդից, ով վաղաժամ մահացել էր, դրոն ուներ մեկ արուզավակ, Լյուտֆիկը։ Երկրորդ կինը նրան պարգևեց ևս երկու արուզավակ, սակայն ընտանեկան տակուկ բույնն ու խաղաղ կյանքը նրա համար չէին, առջևում նոր անելիքներ կային։ Հիշենք միշտ, որ եթե այսօր Հայաստանը Հայաստան է իր ազգագրական կազմով և ազգային պետական կառույցով, հայությունն այդ բանի համար երախտագետ պետք է լինի առավելապես Արամին և Դրոյին, և իհարկե Արարատյան աշխարհի հայ ժողովրդին ու գործիչներին։ Հայ ժողովրդի սրտում հավետվար պիտի մնա Դրոյի անունը, իբրև Հայաստանի Հանրապետության իրական կերտողներից մեկը, որպես հայկական ազատամարտի մրրկացին ոգին։ Հազար 1918 թվականի գարնանը հայություն նորհասական դրության մեջ էր։ Մայիսի կեսերին թուրքերը գրավեցին Ալեքսանդրապոլը և մտան Արարատյան դաշտ։ Առջևու մեջ Միացինն ու Երևանն էին։ Թուրքական մեկ այլ բանակ ուղղություն վերցրեց դեպի Ղարաքիլիսա։ Համամլուն գրավելուց հետո կտրուկ 90 աստիճանով նա փոխեց իր հարձակման ուղղությունը և թեքվեց հարավ։ 11-րդը շարունակեց հարձակումը Ղարաքիլիսայի ուղությամբ և հետագայում Ղարաքիլիսայի տակ տեղի ունեցավ այդ շատ հայտնի հերոսամարտը, մայիսյան 3 հերոսամարտերից մեկը, իսկ այն զորքերը, որոնք թեքվեցին հարավ, այս զորքերի դեմ պետք է կանգներ հայկական բանակը և ևս մի հերոսամարտ տեղի ունենար։ Ապարանի գրավումով թուրքական հրամանատարությունը նպատակ ուներ դուրս գալ աշտարակ Գեղվարդ Կոտայի գիծը և քանաքերի գրավման փակել օղակը Երևանի շուրջ։ Բացի այդ, այն հայտնվում էր Սարդրապատի ռազմաբեմի թիկունք, ակցանի մեջ վերցնելով հայկական զինուժին։ Ապարանի վրա թուրքական բանակի առաջապա ուժերի անակնկալ հարձակմանը առաջինը դիմադրեց տեղի աշխարազորը Արսեն Տեր-Պողոսյանի և Սետրակ Ջալալյանի հրամանատարությամբ, ովքեր Արամ Մանուկյանի կարգադրությամբ սկսել էին կազմակերպել ինքնապաշտպանական ջոկատներ։ Սակայն ուժերը խիստ անհավասար էին։ Մովսես Սիլիկյանի կարգադրությամբ փոքրատիվ ուժերով մայիսի 23-ին դրոն մեկնում է Ապարանի ճակատ։ Դրոն, գիտեք, փարոսի նման էր, դրոն շարքային զորավար չէր, դրոն շարքային զինվորական չէր։ Այնտեղ, որտեղ դրոն էր, այնտեղ արևելահայ բոլոր կամավորական ջոկատները, այլ կերպ ասած դրոն արևելահայ Անդրանիկն էր։ Ինչպես Անդրանիկը որտեղ գնում էր, արևմտահայ հրացանակիր թե կախտական ձգվում էին Անդրանիկի ետևից, Անդրանիկը իրենց փրկություններ, նույն տեղակատարությունը ուներ դրոն արևելյան Հայաստանում։ Դրա համար, երբ Սիլիկյանը նրան ուղարկեց Աբարանյան ճակատ, արևելահայ գրեթե բոլոր կամավորական ջոկատները ձգվեցին Տրոյի ետևից դեպի Ապարան։
ինչ ուժեր ուներ, 6-րդ գնդի մի մասներ, ուրեմն Զալինյանի հետյալ 2-րդ հետյալ գունդներ, որը ունեցել է ընդամենը 200 մարդիկ։ Մոտ 650 թե 700 հոգանոց Կարալկովի հետելազորներ եւ պլյուս Աբարանի աշխարհազորայիններն էին։ Մայիսի 26-ին դրոն ստանալով նոր համալրում վերախմբավորում է ուժերն ու առանց հապաղելու սրընթաց հարձակումով հետմղում հակարակորտի թվապես գերակշռող Գալիպոլիի ճակատամարտում հաղթանակած թուրքական անպարտելի թվացող դիվիզիային։ Բաշապարանի ճակատամարտը շարունակվեց մինչև մայիսի 29-ը։ Ջախջախված թուրքական զորամասերը նահանջեցին դեպի հյուսիս և արևմուտք։ Այս հաղթական հերոսամարտը դարձավ մեր գոյության կարևոր կռվանն ու զորավար դրոյի փառքի պսակը։ ՝ 1918 թվականի մայիսյան հերոսամարտերն իրապես ծնունդ տվեցին Հայաստանի առաջին հանրապետությանը։ Երկար դարերի ընդմիջումից հետո հայոց հողի վրա վերածնվում էր հայոց պետականությունը, որ գուրգուրանքի կարիք ուներ և միայն ամենօրյա տքնաջան աշխատանքով կարող էր կայանալ։ Հանրապետություն կերտող առաջին այրերի ուսերին պատմությունն ու ժամանակը մեծ պարտավորություն էին դրել։ Նրանցից մեկը դրոն էր։ Զորքի և ժողովրդի քաղաքական գործիչների շրջանում ունեցած իր անվիճելի հեղինակությամբ ու դիրքով բնականաբար նա մեծ անելիքներ ուներ։ Այդպես էլ եղավ, հանրապետության գոյության 2.5 տարիներին դրոն այնտեղ էր, ուր իր կարիքը կար՝ զորավար էր, պատգամավոր, նախարար ու դիվանագետ։ 1918 թվականի աշտանա թուրքական բանակի հեռանալուց հետո Վրաստանը ներկայացրեց հավակնություններ հայկական Լորվա և Ախալքալակի գավառների հանդեպ։ Երբ սպառվել էին վեճը խաղաղ ճանապարհով լուծելու բոլոր տարբերակները, դեկտեմբերի 13-ին Դիլիջան-Ղարաքիլիսայի զինվորական շրջանի պետ դրոն ստանում է կառավարության հրամանը Լորին վրա զինուժից մաքրելու մասին։ Երկշաբաթյա ժամկետում դրոն զարգացնելով հաջողությունը բոլոր ուղություններով վրացական բանակից մաքրում է Լորին։ Տարածաշրջանում գտնվող անտանտի ներկայացուցիչների միջնորդությամբ կնքվում է զինադատար։ Դրոին վիճակված էր զբաղվել նաև Արցախ-Զանգեզուրի հետ կապված խնդրով։ Այդ երկրամասերի տարածքային պատկանելությունը Հայաստանի Հանրապետությանը վիճարկում էր Ադրբեջանը։ 1918 թվականի աշնանը երկրամաս ժամանած Անդրանիկը 1919 թվականի գարնանը հեռանում է այստեղից։ 1919-20 թվականներին դրոն փաստացի համարում էր Արցախ-Զանգեզուրի ռազմական հրամանատարը։ Հայտնի է, որ այդ ժամանակ Հայաստանի Հանրապետությունը ծանր մարտական գործողություններ էր մղում Ադրբեջանի և Ադրբեջանի Թուրքիայի կողմից զինվող Ադրբեջանի դեմ, և դրոյին վիճակված էր կազմակերպելու Ղարաբաղի և Զանգեզուրի ընդհանուր պաշտպանությունը։ Զանգեզուրի պաշտպանության հրամանատարը Գարեգին Ջդեն, սակայն ընդհանուր հրամանատարը Արցախ-Զանգեզուրի համարվում էր դրոն։ 1919 թվականի դեկտեմբերի կեսերին 600 զինվորով հասնելով Գորիս, Զանգեզուր Ղարաբաղի ռազմական ուժերի ընդհանուր հրամանատար նշանակված դրոն կարճ ժամանակում մինչև հունվարի 19-ը ազատագրում է ողջ Զանգեզուրը։ Դրոյի հետ կրվում էին Նժդեհի, Յապոնի և այլոց մարտական ուժերը։ 1920 թվականի գարնանը արյունալի դեպքեր ծավալվեցին Արցախում։ Արցախայությանը օգնության շտապող դրոյի զորագունդը 1920 թվականի ապրիլի 14-ին մտավ Շուշի։ Լեռնային Ղարաբաղն ազատագրվեց թուրք-ադրբեջանական զորքերից։ 1920 թվականի ապրիլի 25-ին Թաղավարդ գյուղում հրավիրված Ղարաբաղի հայության 9-րդ համագումարը որոշում է հրճակել Լեռնային Ղարաբաղի միացումը Հայաստանի Հանրապետությանը որպես նրա անբաժան մաս։ Ես եկել եմ այն համոզումով և հաստատ որոշումով, որ հենված ձեր վճռականության վրա և միացած ձեր քաջարի զինվորներին պետք է հաղթանք թշնամուն։ Ես վճռել եմ մնալ ձեր մեջ, կռվել ձեզ հետ և ազատությունն ու հաղթանակը տոնել այստեղ։ Դրոյի փայփայած երազը ցավոք չիրականացավ։ Ապրիլի 28-ին Ադրբեջանի խորհրդայնացումով իրավիճակը փոխվեց։ Կարմիր բանակի մի զորագունդ մտավ Արցախ և մայիսի 25-ին Հայաստանի Հանրապետության զորքերը կառավարության հրամանով թողեցին երկրամասը։ Արցախի ազատագրումը տեղի էր ունենալու միայն 70 տարի հետո, Դրոհի, Նժդեհի ու նրանց նմանների ոգով տոգորված մերօրյա ազատամարտիկների շնորհիվ։ Հայաստանի առաջին հանրապետության օրոք մշտապես արկային երկրի կայունությանը սպառնացող վտանգներ։
Դրանք առաջին հերթին Թուրքիայի եւ Ադրբեջանի կողմից Հայաստանի ներսում կազմակերպված թուրք-թաթարական խռովություններն էին։ Հայաստանի Հանրապետության իշխանությունները ձգտում էին խաղաղ միջոցներով կանխել այդ խռովությունները։ Սակայն դա միշտ չէ, որ հաջողվում էր։ Կառավարությունը ստիպված էր դիմել վճռական գործողությունների։ Այս հարցում ևս դրոն ունեցավ կարևոր դերակատարություն։ 1920 թվականի ամռանը թուրք-թաթարական խռովությունները հիմնականում ճնշվել էին։ Խոսելով երկրի ներքին խնդիրներից, հարկ է, որ անդրադառնանք ևս մեկ կարևոր իրողության։ Խոսքը Մաուզերից կոչվող երևույթի մասին է։ Նոր ձևավորվող պետության կյանքում ակնհայտ է, որ կային նաև հակաօրինական գործնություն ծավալող տարեր և խմբավորումներ, վրայալքված զինվորներ, ովքեր ոչ միայն չեն ենթարկվում օրենքի և իշխանության, այլև հակառակը։ Հաճախ դիմելով կեղծիքի իշխանության անունից իրականացնում էին կողոպուտ, երբեմն էլ հանդես գալիս դրոյի կամ արամի անունով։ Սակայն հենց դրոյի ուժեղ բազուկն էր, որ անհաշտ պայքար ծավալեց աշխատավոր ժողովրդի համար չարիք դարձած մաուզերիստների դեմ։ Պատահական չէ, որ Չարենցի խմբապետ Շավարշի սիրտը դող էր ընկել միայն այն բանի համար, որ դրոն, իգդիրցի այդ խմբապետը, որ եղել է հերոս անվախ տերորիստ, կանչել էր իրեն։ Իսկ ով էր Շավարշը, դատելով նրա վարմունքից, պահվասքից ու իշխանության հանդեպ ունեցած վերաբերմունքից, մի մաուզերիստ, որ չէր ճանաչում օրենք և իշխանություն, պետ ու պետականություն։ Ինչևէ, սա նկատենք իր տեղում և անցնենք առաջ։ 1920 թվականը դեռ ունի շրջադարձային այլ իրադարձություններ, որտեղ դրոն առանցքային կերպար է։ 1920 թվականի երկրորդ կեսին Քեմալաբոլշևիկյան հարաբերությունների ջերմացման ու աշխուժացման հետևանքով Հայաստանի Հանրապետությունը հայտնվել էր օրհասական դրության մեջ։ Վտանգված էին երկրի անկախությունն ու անվտանգությունը։ Եվ ահա սեպտեմբերի 23-ին Թուրքիան լայնածավալ ռազմական գործողություններ սկսեց Հայաստանի Հանրապետության դեմ։ Թուրքական բանակը բոլոր ուղություններով Հայաստանի Հանրապետության արևմտյան սահմանի բոլոր ուղություններով անցավ հարձակման և գիտենք, որ շատ հեշտությամբ գրավեց Կարսը և մտավ Ալեքսանդրապոլ։ Միայն Սուրմալի ուղությամբ, որի ինքնապաշտպանությունը դրված էր դրոյի վրա, թուրքական զորքերը որևէ առաջխաղացում չունեցան։ Եվ շատ ցավալի է, որ Շիրակի ուղությամբ անհաջողությունները պայմանավորեցին նաև դրոյի զորաբանակի նահանջը դեպի Արարատյան դաշտավ, Արաքսի ձախապ։ Սուրմալուի պաշտպանությունը հայրենի հողի վրա դրոյի վերջին մարտն էր, որը թեև նույնպես ավարտվեց հաղթանակով, բայց ընդհանուր պարտության հետևանքով այդպես էլ վճռորոշ չեղավ ու չփրկեց Հայաստանի Հանրապետությունը կործանումից։ Դրոյի հաղթական զինուժը անցավ Արաքսն ու Այրես կամուրջները։ Վերջին կառավարության կազմում, որ գլխավորում էր Սիմոն Վրացյանը, դրոն ընդամենը մի քանի օր զբաղեցրեց ռազմական նախարարի պաշտոնը։ Հենց նա էլ Համբարձում Տերտերյանի հետ վարեց Բորիս Լեգրանի հետ Հայաստանի խորհրդային ասման բանակցություններն ու իշխանությունը խաղաղ հանձնեց բոլշևիկներին։ Դրոն այն եզակի քաղաքական գործներից էր, որ ուներ պրո-ռուսական կողմնորոշում և հաշվի առնելով Հայաստանի Հանրապետության ծանրակացություն հակված էր Հայաստանի խորհրդային ասմանը։ Դեռևս դրանով էր պայմանավորված, որ երբ որ 1920 թվականի դեկտեմբերի 2-ին Լեգրանի և Հայաստանի Հանրապետության կառավարության միջև ստորագրվեց Երևանի համաձայնագիրը, պայմանավորվածություն ձեռք բերվեց, որ դրոն և նրա համախաղաններից Համբարձում Տերտերյանը ընդգրկվեն նոր կազմավորվող Հայաստանի, խորհրդային Հայաստանի կառավարության հայ հերկոմի կազմի մեջ։ Դրոն փաստորեն դարձավ կարմիր բանակի, Հայաստանի կարմիր բանակի հրամանատարը և երկար ժամանակ ղեկավարում էր մինչև հունվարի կեսերը, ոչ թե երկար ժամանակ, այլ մինչև հունվարի կեսերը ղեկավարում էր հայկական բանակը։ Պետք է ասել, որ դրոն այս ընթացքում անվճելի հեղինակություն էր և խորհրդային իշխանությունը, իդեմս հայ բոլշևիկների, դրոյից ազդվելով լայնածավալ բռնություններ չէին կիրառում Հայաստանի բնակչության, խորհրդային իշխանություններին դեմ տրամադրված մտավորականության և նախկին իշխանությունների հանդեպ։ Եվ միայն դրոյի նախորդելուց հետո խորհրդային իշխանությունները սաստկացեցին այս բռնությունները։ 1921 թվականի հունվարյան մի օր Երևանում սաստիկ բուք ու բորան էր։ Փողոցում մինչև Աբովյան պողոտա և ավելի վեր մայթերի վրա խռնված էր բազմություն։ Ամբողջ Երևանը սգավոր հավաքվել էր ճանապարհ դնելու իր սիրելի հերոսին, որի մեկնելով քաղաքը կարծես ամայանում էր։ Սահնակները շարժվեցին։
Հիմի մենք ինչ պիտի ենենք ճրճած բազմության միջից մի պառավկին։ Այո, ինչ պիտի անեինք։ Այսպես 1921 թվականի հունվարի 11-ին դրոն մեկնեց Բաքու, այնտեղից էլ անցավ Մոսկվա։ Նա քաշ գիտակցում էր, որ իրեն հերացում են Հայաստանից, քանզի բոլշևիկների համար իր գոյությունն անցանկալի էր, ու չնայած անորոշ ապագային փախուստ համարում էր անպատվաբեր։ Բացի այդ, կարծում էր, որ Մոսկվան անտեղյակ է Հայեղկոմի վարած քաղաքականությունից և իրեն կհաջողվի կուսակցական պետերի հետ բանակցելով փոխել Հայեղկոմի վարած արտաքին ու ներքին քաղաքականությունը։ 1922 թվականի հուլիսի 21-ին Թիֆլիսում հայ վրիժարուներ Արտաշես Գևորգյանի և Պետրոս Տեր-Պողոսյանի կողմից սպանվում է հայոց ցեղասպանության կազմակերպիչներից մեկը՝ Ջեմալ Փաշան։ Ջեմալի սպանության արեսվածն ու մանրամասները պարզելու առաքելությամբ դրոն Ստալինի և Ձերժինսկու համաձայնությամբ մեկնում է Թիֆլիս, ուր դեպքի առնչությամբ ձերբակալվել էր ավելի քան 700 հայ։ Դրոյին հաջողվում է բանտից ազատել 200 անմեղ մարդկանց։ Բայց այնտեղ Թիֆլիսի կենտրոնական կոմիտեն հոյիտա կա այդ գրությունը, դրոյի ստորագրությունը կա այնտեղ, որ խոստանում են այլևս կազմավորվել և այլևս որևէ թշնամական գործողություններ սկսել խորհրդային իշխանության դեմ։ Երկու երեխաներ թողնում է Մոսկվա, ինքը Թիֆլիսից անցնում է ուրեմն արտասահման Ֆրանսիա, գնում է հենց առաջին հերթին Վրացյանին է հանդիպում։ Փարիզից դրոն անցնում է Ռումինիա, այստեղ էր, երբ պայթեց երկրորդ համաշխարհային պատերազմը։ Դրոն դեռ մինչև պատերազմը անձնական կապեր ուներ Գերմանիայի բարձրաստիճան պաշտոնյաների, հատկապես Ռոզենբերգի և այլ բարձրաստիճան զինվորականների հետ։ Գիտակցելով, որ Գերմանիան ի վերջո հարձակվել է խորհրդային միության վրա և հայության գլխին կարող են կախվել նոր վտանգներ, ընդհուպ Թուրքիայի հարձակումը խորհրդային Հայաստանի վրա, դրոն, ինչպես նաև Գարեգին Նժդե և այլ ազգային գործիչներ, փորձում էին ապավագրել հայությանը հնարավոր վտանգներից։ Փորձում էին կազմակերպել հայկական զինվորական գունդ, որը որ պետք է առաջինը մտեր արևելյան Հայաստան, խորհրդային Հայաստան և կանխեր թուրքերի հնարավոր գործողությունները արևելյան Հայաստանում։ Եվ երբ որ ֆաշիստական Գերմանիան արդեն պատերազմի մտավ խորհրդային միության դեմ, կազմավորվեց Վերմախտի 812-րդ գումարտակը, որը որ ըստ էության հայկական գումարտակ է և որ ղեկավարում էր դրոն։ Հայկական 812-րդ գումարտակը հիմնադրման պահին ուներ 8000 մարդիկ, իսկ ահա հետագայում նացիստների արևելյան արշավանքի ժամանակ գերված հայ զինվորների հաշվին նրա թիվն հասավ 33000-ի։ Այսպիսով երկրորդ աշխարհամարտի տարիներին գերակշռող էր դրոյի դերը նաև հայ ռազմագերիների փրկության աշխատանքներում։ Ես այն մարդկանց, որոնց ճանաչում եմ դրոյի փրկածներ, նրանք թորներ ունեն, լավ բժիշկներ, մանկավարժներ, շատ լավ մարդիկ են։ Եվ հիմա պատկերացրեք, որ դրոն այդ մարդկանց չփրկեր։ Եվ այսօր կարևորը, եթե գնահատում ենք, սա պետք է հաշվի առնենք։ Ենթադրենք, լավ, նա չէր համակործակցում գերմանացիներին և համակենտրոնած ճամբարներում այդ բոլորը կոտորվում էին, ավելի լավ էր։ Դրոյի համակործակցությունը գերմանացիներին եղել է իշա մեր ժողովրդի, մեր հայության, իշա մեր ժողովրդի է եղել։ Երկրորդ համաշխարհային պատերազմի ավարտից հետո դրոն ձերբակալվում է ամերիկացիների կողմից, բայց շուտով երջանիկ պատահականությամբ դաշնակցական ընկերոջ Հրանտ Ակոնայանի շնորհիվ, ով այդ օրերին Փարիզից ժամանել էր Գերմանիա և Ֆրանս-ամերիկյան շրջանակներում ուներ լավ գործարար կապեր, մեկ ամիս բանտարկվելուց հետո ազատ է արձակվում և օթանավով ուղարկվում Ամերիկա։ Դրոն երրորդ կնոջ Գայանեի և Զավակների Մարտիրոսի Օլգայի հետ հաստատվում է Բոստոնում։ Միացյալ Նահանգներում ապրած տարիներին ևս նա զբաղվել է ակտիվ հասարակական, քաղաքական, կուսակցական գործերով։ Նաշնակցության ղեկավար մարմիններում էր և հայկական գաղթօջախներ կատարած շրջագայություններով ու դասախոսություններով տարագիր հայության հոգում փորձում էր վարպայել ազգային պետություն ունենալու հավատը։ Իր անհուն երազներին փարված երկրի կարոտը հոգում երկարատև հիվանդությունից հետո 1956 թվականի մարտի 6-ին զորավարն Հավետ փակեց աչքերը։ Կյանքի վերջին օրերին նրա շուրթերին Դումանի, Մարտիրոսի և մյուս ընկերների անուններն էին, իսկ արտասանած վերջին բառերն էին՝ «Ախ, մեկ էլ երկիրս տեսնեմ»։ Ասում են, այդ օրը Բոստոնում սարսափելի փոթորիկ էր, այնպիսին, ինչպիսին հոր վկայությամբ եղել է նրա ծննդյան օրը Իգդիրում։
եւ 1921 թվականի հունվարի 12-ին Երևանում, երբ դրոն հեռացավ հայրենիքից։ 2000 թվականին զորավար դրոյի կտակի համաձայն մեծ պատիվներով նրա այճունը տեղափոխվեց հայրենիք եւ վերաթաղվեց ապարանի ճակատամարտի վայրում։ Վերածնուն Թուշարձանի հարևանությամբ հայոց հողը գրկեց իր քաջին։ Ժողովուրդը կրկին շշնջաց նրա անունը, անուն, որ երբեք չէր մոռացվել։ Իհեճուկս խորհրդային գաղապարախոսության ու վայ պատմաբանների գրած աշխատությունների։ Իր գիտակից ողջ կյանքում դրոն այնտեղ էր, ուր բաբախում էր հայ սիրտն ու հոգին, ուր պահանջվում էր նվիրում ու պայքար հանուն հայության, հանուն Հայաստանի։ Այս ամենով հանդերձ ամբողջ 70 տարի, երբ իշխում էին խորհրդային կարգերը, նա իր հայրենիքում մոռացված անուն էր, ինչպես իր սերնդի բոլոր ազգային գործիչները։ Սակայն վաղուց ժամանակն է բացել մեր փակված աչքերը, մաքրել մեր հոգին ստից ու կեղծիքից, լցնել այն մեծ սիրով մեր ազգային վե արժեքների հանդեպ, սիրել ու փայփայել այն անունները, ովքեր իրապես ապրել ու գործել են հանուն հայության, հանուն մեզ։ Նրանցից դեռ շատերի մասին կխոսենք իրար հետ, հուսալով, որ դա կօգնի մեզ լինել արժանի այս հողի վրա ապրելու, լինել արժանի դրոյի գերեզմանին ծաղիկներ դնելու։ Small.